Իրանը ադրբեջանական լարվածության ֆոնին Թուրքիան Իրանի սահմանին օդ է բարձրացրել Բայրաքթարի հարձակողական եւ հետախուզական ԱԹՍ-ը, Slim.am-ը գրում է։ Փաստորեն Թուրքիան որոշեց ներգրավվել Ադրբեջանի եւ Իրանի սահմանին տիրող լարվածությանը, այս մասին հաղորդում է Aviapro-ն։ Իրանի եւ Ադրբեջանի սահմանին արճակատումը, որը դեռևս չի ուղեկցվել որևէ ռազմական գործողությամբ, հանգեցրեց նրան, որ Թուրքիան սկսեց օգտագործել իր Բայրաքթարը հարվածային անօթաչու թռչող սարքը Իրանի սահմանից ընդամենը մի քանի կիլոմետր հեռավորության վրա։ Մի քանի ժամ առաջ Իրանա-թուրքական սահմանի հյուսիսարևմտյան հատվածից ընդամենը 3 կիլոմետր հեռավորության վրա նկատվել է Բայրաքթարի թուրքական հարձակողական եւ հետախուզական անօթաչու թռչող սարք։ Վերջինս իբր հետախուզական առաքելություն է իրականացրել Իրանի եւ Ադրբեջանի հարաբերություններում իրավիճակի սրման ֆոնին։ Թուրքական ԱԹՍ-ի կողմից Իրանի սահմանի խախտում չի արձանագրվել։ Այնուամենայնիվ Անկարան որոշել է գնալ շատ լուրջ ռիսկի, նախապատրաստվելով Իրանի հետ արճակատման Թեհրանի եւ Բաքվի հակամարտության դեպքում։ Այս պահին իրավիճակը Ադրբեջանի եւ Իրանի միջև սահմանին մնում է շատ լարված։ Ադրբեջանական կողմի սադրիչ գործողությունները եւ Թեհրանի հասցեին ուղակի սպառնալիքները շարունակվում են։ Նշենք, որ երեկ երեկոյան Իրանի հետախուզական ԱԹՍ-ները թռիչքների են կատարել Ադրբեջանի հետ հյուսիսային սահմանի ուղությամբ։ Այս մասին հաղորդում են իրանական Telegram-յան ալիքները։